Ինչպես նշեցի, Միքայել Սրբազանը արքեպիսկոպոսը եւ բնականաբար ծեսերից մեկուսացնելը նույնպես պատժի տարրեր է պարունակում եւ նման ընթացակարգ ես նշեցի արդեն Մկրտիչ Սրբազանի հետ առնչվող քրեական գործով Տեր Գարեգինը քահանա Տեր Գարեգին Արսենյանը իր մասով տնային կալանք էր կիրառված եւ դատանը թույլատրեց մասնակցել պատարագներին կիրակի օրերին։ Այսինքն նման թույլտվություն, այո, այո, ասում ես պատական չէր դրա մասին նշում արեցի։ Բնակության վայրի եկեղեցու։ Այո, բնակության վայրի եկեղեցում, իսկ Միքայել Սրբազանի դեպքում իր կեցավայրը հարևանությամբ է գտնվում Յոթվերք առաջնորդանիստ եկեղեցու։ Դրա համար մենք միջնորդեցինք հենց այդ եկեղեցում պատարագներին մասնակցելը։ ՄԻԵԴ-ի սպասելիքների մասին կասեք։ Խախտումները ակնհայտ են, ճչացող խախտումներ են, վստահ եմ, որ ՄԻԵԴ-ում հաջողություն են գրանցել, ունեմ այդ վստահությունը։ Մի բան էլ հոդված 18-ը կմեկնաբանեք մի քիչ հա պարզ մատչելի։ Որ օրենքերի, որ ՄԻԵԴ-ի, որտեղ նշվում է, որ քրեական քաղաքական հետապնդումն է։ Հոդված 18-ը դա ըստ էության պետք է փոխկապակցված լինի հիմնարար որևէ խախտման հետ, օրինակի համար այս պարագայում ազատության իրավունքի խախտման հետ, որը որ ունի ըստ էության այլ ենթատեքստ, այս պարագայում մենք քաղաքական ենթատեքստ ենք տեսնում եւ այս համակցության մեջ է դիտարկվում, բայց քանի որ այդ հարցով, ինչպես պարոն Զուրաբյան ասաց, առանձին անդրադարձ կատարելու ենք, կփորձենք ավելի դետալային դրան անդրադառնանք, որ սենց ավելի մանրամասն հասկանալի լինի։ Ընդհանուր իմաստը դա է։ Ազատ խոսքի նաև իրավունքի խախտում անձը։ Ինչու բավարարեց ձեր միջնորդությունը, հաշվի առավ մարդու առողջական վիճակը։ Տեսեք, իրականում ես կարծում եմ բոլորն էլ հասկանում են, որ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը հանիրավի գտնվում է կալանքի տակ, ընդ որում, տեսեք, խոսքով կատարված արարքի համար։ Արդեն երկար ամիսներ գտնվում է կալանքի տակ, 63 տարեկան է, ընդ որում արքեպիսկոպոս է, եւ մենք գիտենք բազմաթիվ դեպքեր, երբ որ ծանր հանցագործների մեջ մեղադրվողները դուրսն են կամ տնային կալանքում են, կալանքի ներքո են գտնվում։ Այսինքն այդ տարբերակված մոտեցումը շատ ակնառու է։ Եվ ես կարծում եմ, որ նաև այսօր երևի դատական համակարգը հասկանում է, որ ՄԻԵԴ-ի ձեռքից չի պրծնելու առնվազն կամ միջազգային կառույցների կողմից այս ճչացող խախտումները բոլոր դեպքերում իրենց դեմ են ուղղվելու։ Պարոն Զոհրաբյան, երբ նրան ձերբակալեցին, ասացիք, որ քաղաքական որոշում է։ Հիմա երբ նրա կապանման միջոցը փոխվեց, նույնպես քաղաքական որոշում է։ Գիտեք ինչ, ես չեմ կասկածում, որ քաղաքական որոշում է եղել։ Չեմ կասկածում ուղղակի։ Եղել է բնականաբար քաղաքական որոշում, դա իմ կարծիքն է, բայց քաղաքական որոշումը կարող է լինել նաև արտաքին ճնշումներից, միջազգային կառույցների իրավունքի ճնշումներից, հանրության, լրագրողների, այս բոլորի արդյունքն է, որտեվ եթե դուք այս լուսաբանումները չանեիք, մարդիկ տարբեր տեղերից եւ տարբեր տրամաչափի փաստարկներ չներկայացնեն, ես կարծում եմ մենք ունենանք նույն վիճակը։ Այսինքն այս դրական ճնշումը բնականաբար ինչ որ քաղաքական իրենց կեցվածքի վրա բան փոխեց։ Այո, քաղաքական իհարկե որոշում եղել է, որ մենք այսօր այս հանգամանքին ենք հասել։ Իհարկե դատավորների ընկալումներն էլ է շատ կարևոր, թե ոնց են ներկայացնում, որտեղ եթե իրենք հստակ պատկերացնում են, որ ինչ աստիճանի ապօրինության տակ պետք է մտնեն եւ կարողանում են հստակ ներկայացնեն, կարծում ենք, որ դա էլ որոշակի ազդեցություն կա։ Կան դատավորներ, որ ընդհանրապես չեն էլ ներկայացնում, իրենք գիտեն իրենցից ինչ է սպասվում եւ փակ աչքերով անում են։ Հիմա այստեղ իրականում ավելի մեծ սահմանափակումներ կիրառվեց, եթե օրինակ նախկինում ինքը ավելի մեծ մասշտաբի շփման հնարավորություն ուներ, հիմա կոնկրետ սահմանափակված է այդ շփումը մի քանի հոգու հետ, այսինքն նաև սա պետք է դիտարկենք, որ իրենց համար գուցե սա ավելի լավ իրավիճակ է սահմանափակումների մակարդակը, քան օրինակ կալանքի պարագայում էր, բայց այնուամենայնիվ եկեք դրական քայլ դիտարկենք սա եւ փորձենք հետագայում նաև հենց այդ ուղղությամբ գնալով փորձել նաև սրանից ազատվել, այնպես որ միայն բացասականը չգնահատենք։ Այսօր ունենք դրական քայլ եւ այս դրական քայլը պետք է արձանագրենք ու հուսանք, որ հետագայում հենց այս նույն, ինչպես պարոն Զորաբյան նշեց, նույն այդ արտաքին ճնշումների եւ նաև այս հրապարակումների արդյունքում գուցե ինչ որ պահի հասնենք նաև լիարժեք արդարության, որ արդարացվի եւ անմեղությունը հաստատվի։ Պարոն Սարգսյան, ամեն դեպքում դատավորի վերջին հարցադրումը, թե արդյոք 2 տարին բավական չէ, որ 2 տարի 6 ամիս ժամկետ է պահանջում դատախազությունը, արդեն իսկ չի հուշում, որ դատավորները այսպես թերահավատ են բողոքի հիմքերի հարցում։ Եվ գուցե հռետորական էր այս հարցը։ Ես ձեզ վստահաբար ասում եմ, որ դատախազները նույնիսկ գիտեն, որ իրենց բողոքը ընդհանրապես բավարարման շանս ու հնարավորություն չունի, որովհետև այստեղ իրավաբանություն չկա, այստեղ պարզ փոքրիկ տրամաբանություն է, խոսքը գնում է ակնհայտության մասին, այսինքն որևէ մեկը չի կարող ընդհանրապես ասել, որ 2 տարի 6 ամիսը եւ 2 տարին իրար հետ համակցության մեջ ակնհայտորեն սա մեղմ է, թե ծանր է։ Այստեղ ակնհայտ բառը չկա, ինքը իրանք կարող են ասել մեղմ եւ ծանր, բայց ակնհայտ չի, որովհետեւ 2 տարի թե 2.6, բայց այստեղ այլ իրավիճակ ունենք, այնտեղ կան այլընտրանքային ոչ ազատություն զրկելու հետ կապված պատիժներ, որոնք որ եթե դրանցից բացի հենց ամենածանրն է կիրառվել ազատազրկումը, այս դեպքում ասել որ ամենաակնհայտորեն մեղ պատիժ է նշանակել, սա ուղղակի աբսուրդ է եւ վստահ եմ իրենք սրա մասին գիտեն, հարցի պատասխանն էլ չկար, այնպես որ սա կարծում եմ ինչ որ մարտավարական առումով ներկայացած բողոք է։ Եվ միջազգային պրակտիկայի մասին հնչեց պարոն Զոհրաբյան եւ պարոն Սարգսյան, միջազգային պրակտիկան ինչ է ցույց տալիս կոնկրետ ծիծակատարությունների մասնակցելու հարցի առնչությամբ։ Ես չգիտեմ, դուք կարող եք անդրադառնալ։ Մենք չենք կարող բնականաբար նման նաև նախադեպ կարող է չգտնենք, երբ որ երկրի վարչապետը հենց ուղիղ դրոշը ձեռքը վերցած հակաեկեղեցական շարժում է գլխավորում։ Ես նման նախադեպ չգտնենք, եթե ոչ գնանք երևի Պապ թագավորի ժամանակահատվածը։ Եվ այդ առումով բնականաբար կդժվարանամ ասեմ, բայց Հայաստանում այդ պրակտիկան կա։ Ես արդեն նշեցի, վերջերս նույնիսկ մեկ ամիսը չի լրացել այդ դեպքից, երբ դատարանը տնային կալանքի տակ գտնվող քահանային թույլատրեց կիրակի օրերին մասնակցել անմահ եւ սուրբ պատարագների։ Այսինքն այդ նախադեպը մենք ունենք, ինչևէ, տեսեք, բոլոր դեպքերում Միքայել Սրբազանը գոնե իր տանը կգտնվի վիրահատությունից եւ հիվանդանոցից դուրս գնալուց հետո գոնե իր տանը կգտնվի, բնականաբար արդեն իր առօրյայով, եւ մենք այստեղ կարծում եմ փոքրիկ առաջընթաց ունենք։ Մենք դեռևս մեր վերաբերմունքը դատական իշխանության նկատմամբ եւ որ այս մասով բնականաբար քաղաքական ճնշում կա, չենք փոխել, այդ վերաբերմունքը կա եւ պահպանվում է, եթե ամփոփենք մեր հարց ու պատասխանը, այս փոփոխությունը համարում ենք, այս դրական փոքրիկ տեղաշարժը համարում ենք ընդհանուր հանրային եւ կարծում եմ նաեւ միջազգային կառույցների չերևացող ճնշումների արդյունք, որովհետեւ հասկացան, որ ակնհայտ պարզ երևում է, որ այստեղ խտրական վերաբերմունք է ցուցաբերվում։ Հաջորդիվ բնականաբար խնդիրներին կանդրադառնանք ըստ դրանց տեղատարափի։ Պարոն Սարգսյան, հավելելու բան ունեք այս առումով։ Միայն կասեմ, որ դա սահմանադրական իրավունք է եւ ավելի բարձր շեմ ունի, հետեւաբար այդ իրավունքի պահպանման համար պետք է միջոցներ ձեռնարկվի։ Այն որ ասում է, որ օրենքով նման կառուցակարգ չկա, օրենքով կառուցակարգ չլինելը չի նշանակում, որ իրավունքի խախտում պետք է լինի, հենց իրավունքը պետք է առաջնային լինի, եւ եթե օրենքում չկա նման սահմանում, հետեւաբար արգելք էլ չկա եւ դատանը պետք է այդ իրավունքը ապահովի իր թույլտվությամբ։ Այստեղ կարծում եմ օրենսդրական որևէ խնդիր չկա եւ այդ իրավունքը կարող է եւ պետք է ապահովի։